Բարի օր, Ազատության զրուցակիցն է Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր քաղաքագետ Արման Գրիգորյանը, շնորհակալ եմ պարոն Գրիգորյան համաձայնելու համար, ինչպես եք գնահատում Սոչիում 3 ընդունված հայտարարությունը։ Սոչիում 3-ը ընդունված հայտարարությունը շատ մանրամասներ չի պարունակում, բայց ինձ համար կարևոր էր մի բան, որ այդ հայտարարության մեջ չկար եւ դա դրական էր։ Արցախի կարգավիճակի վերաբերյալ որևէ կետ, որևէ հայտարարություն չկար, կար ընդամենը այդ ընդհանրական փոխադարձ ճանաչման խնդիրը, բայց մենք գիտենք, որ Ռուսաստանը բավականին համառորեն պնդում է, որ կարգավիճակի հարցը պետք է արկախել եւ խաղաղության բանակցությունները կամ խաղաղության պայմանագիրը պետք է կնքել առանց կարգավիճակի սահմանման, առանց Արցախի կարգավիճակի ճշտման, եւ ես դա համարում եմ դրական բան, եւ համարում եմ, որ երեկվա հայտարարության մեջ դրա մասին որևէ հայտարարության բացակայությունը, որևէ նշման բացակայությունը դրական էր։ Իսկ ընդհանուր առմամբ հերթական անգամ Սոչիի հանդիպումը եւ Սոչիի հանդիպումից հետո արված հայտարարությունը շեշտեց Ռուսաստանի գերակա դերը, Ռուսաստանի կարևորությունը որպես միջնորդ։ Շատ լավ գիտենք, թե սա ինչ կոնտեքստում է տեղի ունենում։ Իմ կարծիքով հիմնական իմաստը այդ հանդիպման դա էր, եւ նաեւ պետք է ասել, որ ուրեմն այդ Սոչի հանդիպումից առաջ հետաքրքիր երկու իրադարձություն տեղի ունեցան։ Առաջինը, որ Հայաստանը պատրաստակամություն հայտնեց Ռուսաստանի տարբերակով խաղաղության գնալու, եւ պետք է նաեւ նշել, որ շատ հետաքրքիր էր Արցախում տեղի ունեցած այդ մեծ հանրահավաքը։ Պարոն Գրիգորյան, եթե Ղարաբաղը չհիշատակվում հայտարարությունում, արդյոք դա նշանակում է, որ իսկապես համաձայնություն կա, որ հարցը արկախվի, թե հակառակը, այդ հանդիպումից րոպեներ առաջ տեսախցիկների առջև Ալիևը Պուտինին ասում էր, որ Ղարաբաղի հակամարտություն ընդհանրապես չկա, եւ հիմա կարող է ստեղծվել տպավորություն, որ հենց Ադրբեջանի տեսակետը անցավ։ Ես չեմ կարծում, որ հայտարարության մեջ Արցախի կարգավիճակի վերաբերյալ որևէ նշման բացակայությունը նշանակում է, որ Ռուսաստանը դա ընդունել է, դա սենսացիա կլիներ, դա միջտեսնված ինչ-որ մեծ բեկումնային իրադարձություն կլիներ։ Ես կարծում եմ, որ այստեղ Ռուսաստանն իսկապես խնդիր ունի, որովհետև սա սկզբունքային հարց է, եւ հիմնական տարբերություններից մեկը Ռուսաստանի միջնորդական առաքելության եւ արևմտքի միջնորդական առաքելության միջև հենց կարգավիճակի վերաբերյալ նրանց վերաբերմունքների տարբերությունն է, եւ Ռուսաստանը բազմիցս, այսինքն պատերազմի ավարտից անմիջապես հետո, Ռուսաստանը այն դիրքորոշումն է ունեցել, որ պետք է կարգավիճակի հարցը արկախել, եւ բազմիցս այդ մասին հայտարարել է։ Հիմա հայտարարության մեջ դրա այդ կետի բացակայությունը ես չեմ կարծում, որ Ռուսաստանը փաստորեն հաշտվել է այդ գաղափարի հետ, որ Արցախի կարգավիճակի վերջնական ճշգրտում պիտի տեղի ունենա, որովհետև մենք գիտենք, թե դրա հետևանքները ինչ կլինեն Ռուսաստանի ներկայության համար Արցախում, Կովկասում, եւ հենց դա է պատճառներից մեկը, որ Ռուսաստանը նախանձախ ընդդիր է ուրեմն կարգավիճակը արկախելու հարցում։ Հիմա սա իհարկե, այսինքն, հիմնված է բազմաթիվ հայտարարությունների վրա ռուսական կողմից, բայց մյուս կողմից իսկապես ուշագրավ է այն փաստը, որ Ալիևը այս հարցում ունի չափազանց կոշտ եւ հստակ դիրքորոշում, եւ Ռուսաստանի համար այդ տարբերակի իրականացումը կապված է մեծ դժվարության հետ, որովհետեւ նրանք փաստորեն պետք է Ալիևին համոզեն կամ Ալիևի վրա բավարար ճնշում դնեն, որպեսզի նա իր տեսակետը մեղմացնի։ Հիմա իհարկե բանակցող կողմերը շատ հաճախ կոշտ դիրքորոշումներ են գրավում ի սկզբանե, հետո այդ կոշտ դիրքորոշումից ինչ որ զիջումներ են անում, բայց Ալիևը, իմ կարծիքով, Ալիևի դիրքորոշումը մի քիչ նույնիսկ այդ սկզբունքի շրջանակներում չափազանց կոշտ է, եւ տպավորություն կա, որ Ալիևը իրեն ներքաղաքական ինչ որ շրջանակի մեջ է դրել, որից դուրս գալը նրա համար շատ դժվար է լինելու։ Այսինքն, եթե նա սկսի այդ հարցում զիջումներ անել, կարող է նույնիսկ ներքաղաքական խնդիրներ ունենալ։ Մի խոսքով, դա բավականին դժվար հարց է,
եւ իմ կարծիքով դա ամենադժվար խնդիրներից մեկն է։ Հիմա Հայաստանի կողմից երբ որ այդ բաները, բողոքները կամ չգիտեմ, այդ տարբեր այդ երկու միջնորդական առաքելությունների վերաբերյալ խոսակցությունները, ասենք շատ հաճախ վերաբերում են այն բանին, որ Ռուսաստանը չի անում այս կամ այն, չի կատարում այս կամ այն պարտականությունը, եւ հիմա նորից ամբողջ հարցը այն է, թե Ռուսաստանը որքան նախանձախնդրորեն է հետամուտ լինելու այդ խնդրին եւ կարողանալու է արդյոք Ալիևին համոզել, Ալիևի վրա բավարար ճնշում դնել, որ հարցը արկախվի եւ բանակցությունների ֆորմատը փաստորեն այդ փուլային ֆորմատով տեղի ունենա բանակցությունները։ Պարոն Գրիգորյան, միայն Ալիևին պետք է համոզի Պուտինը, թե նաև Էրդողանին, կա տեսակետ, որ Ուկրաինայում պատերազմի հետևանքով հիմա ռուս-թուրքական շահերը գերակայ են եւ Կրեմլը նաև պատրաստ է անգամ զիջել Ղարաբաղի հարցում։ Կա նման տեսակետ, նման տեսակետը իհարկե զուրկ չի տրամաբանությունից, Ռուսաստանը ոչ միայն զբաղված է Ուկրաինայում այդ պատերազմով, այլ Ռուսաստանի վիճակը շատ ավելի բարդ է, քան պատերազմից առաջ կամ պատերազմի սկզբնական շրջանում շատերը սպասում էին, այդ թվում ես։ Եվ հետևաբար Ռուսաստանի համար նոր հակառակորդներ ձեռք բերելը կամ Թուրքիայի, ասենք, այդ պոզիտիվ չեզոքությունը վտանգելը շատ անցանկալի հեռանկար է, դա ճիշտ է։ Բայց մյուս կողմից այդ խնդիրն էլ կա, որ Ռուսաստանը հետևողականորեն այս հարցում ունեցել է այն տեսակետը, որ պետք է կարգավիճակը արկախել, անընդհատ դրա մասին հայտարարություններ արել։ Հիմա նոր ես չեմ ուզում կանխատեսում անել, ձեր հարցը նորից եմ ասում, տրամաբանական է, եւ այդ մտավախությունները տրամաբանական են, չի կարելի բացառել, որ նման բան կարող է տեղի ունենալ, որ նման զիջման կարող են գնալ, ոչինչ չի կարելի բացառել, ընդհանրապես չի կարելի բացառել, որ Ռուսաստանը կարող է հեռանալ Կովկասից, դա նման դեպքեր նույնպես եղել են, բայց խոսքը այստեղ հավանականությունների մասին է, ես չեմ կարծում, որ դրա հավանականությունը շատ մեծ է, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը, չնայած Ուկրաինայում ունեցած դժվարությունների, այն վիճակում է, որ պատրաստ է նման կոմպրոմիսի, իսկ այստեղ կոմպրոմիսը միայն խնդիրը այն չէ, որ նրանք ինչ-որ բաներ պիտի զիջեն Թուրքիային, Թուրքիայի քիմքին հաճո ինչ-որ քաղաքականություն պիտի որդեգրեն, որպեսի պահեն Թուրքիայի այդ դրական չեզոքությունը, այդ հարցում զիջում անելու դեպքում հարց է դրվելու Ռուսաստանի ռազմական ներկայության նպատակահարմարության վերաբերյալ, եւ այդտեղ ոչ միայն Ադրբեջանում նրանց ներկայությունը կարող է վտանգվել, այլ նաեւ Հայաստանում, այսինքն այստեղ եթե հարցը նման ռադիկալ լուծում ունենա, Ռուսաստանի ներկայությունը Հայաստանում, Ռուսաստանի քաղաքական վարկը Հայաստանում նույնպես կարող է շատ տուժել, արդեն հայ-ռուսական հարաբերություններում շատ ծանր խնդիրներ կան, շատ լուրջ տարաձայնություններ կան, Եվ իրադարձությունների նման զարգացման դեպքում կարող է նույնիսկ հարց առաջանալ Ռուսաստանի ներկայության, Հայաստանում Ռուսաստանի ներկայության կամ Ռուսաստանի ազդեցության մակարդակի վերաբերյալ, ինչը ես կարծում եմ Ռուսաստանում շատ լավ հասկանում են, եւ նաեւ կրկնում եմ, չնայած որևէ բան բացառել հնարավոր չի, շատ դինամիկ իրավիճակ է հիմա, շատ արագ փոփոխվող, շատ մեծ մակընթացություններով ու տեղադրություններով, բայց ես շատ փոքր եմ համարում հավանականությունը, որ նման կատաստրոֆիկ վիճակի առաջ կկանգնի Ռուսաստանը եւ ստիպված կլինի նման զիջման գնալ, ինչը կրկնում եմ կվտանգի Ռուսաստանի ներկայությունը Կովկասում ընդհանրապես։ Հիմա ռուսական առաջարկի բովանդակության մասին, պարոն Գրիգորյան, որը դուք փաստորեն պաշտպանում եք, Ռուսաստանի շահը պարզ է տարածաշրջանում պահպանել ներկայությունը, ինչու ոչ մահակ գործիք ունենալ կողմի վրա, բայց չէ՞ որ արկախման դեպքում կարգավիճակի հարցի տասնամյակներով հակամարտությունը շարունակվելու է, ժողովուրդների թշնամանք, պատերազմի վտանգ, ընդհուպ սողացող պատերազմ։ Ես կարծում եմ, որ իհարկե այդ վտանգը բացառել հնարավոր չի, բայց դա միակ տարբերակը չի, միակ հեռանկարը չի,
Ինքը խոսքը գնում է ոչ թե հարցը արկախելու եւ կոնֆլիկտը սառեցնելու մասին, այստեղ մի քիչ տարբեր է մոտեցումը, հիմնված է այն ենթադրության վրա, որ կոնֆլիկտը ոչ թե պետք է սառեցնել, այլ հակամարտությունը պետք է լուծել, պետք է բոլոր մյուս, ուրեմն, խնդրահարույց հարցերը լուծել, պետք է գնալ խաղաղության պայմանագրի ստորագրման, առանց հարցի վերջնական, առանց կարգավիճակի վերջնական սահմանման։ Այսինքն, այստեղ փուլային տարբերակ է իրականում տրամաբանությամբ նման այն բանին, ինչ որ իհարկե դետալները շատ տարբեր են, բայց տրամաբանությունը նույնն է, ինչ որ 97 թվականի տարբերակներ, երբ կրկին ուրեմն կարգավիճակի հարցում կողմերի տեսակետները շատ հեռու էին իրարից, վստահության բացակայություն կար, շատ լուրջ եւ ժամանակ էր պետք, որոշ ինչ որ ընթացք էր պետք համագործակցության, փոխշահավետ ինչ որ գոյակցության, խաղաղ գոյակցության, փոխշահավետ համագործակցության ինչ որ ժամանակաշրջան էր պետք, որպեսզի այդ հետո կարգավիճակի հարցի լուծումը ավելի հեշտանար։ Համենայն դեպս, այսինքն խոսքը չի գնում կոնֆլիկտը զուտ սառեցնելու մասին, խոսքը գնում է հաշտեցման պայմանագրի, հաշտության պայմանագրի մասին, խաղաղության պայմանագրի մասին, առանց կարգավիճակի վերջնական սահմանման։ Եվ ես նորից ասեմ, այսինքն չի բացառվում, որ դա մնալու է որպես լարվածության օջախ, որպես անկայունության օջախ, քանի դեռ այդ կարգավիճակի հարցը լուծված չի, բայց մյուս կողմից էլ, եթե կարգավիճակի հարցը հիմա լուծվի, մենք բոլորս շատ լավ գիտենք, թե այդ կարգավիճակի հարցը ինչ ձևով է լուծվելու, եւ արդյոք դա հանգեցնելու է խաղաղեցման ու հաշտեցման, դա էլ շատ, այսինքն նման կանխատեսում անելն էլ ես կարծում եմ, որ դժվար է։ Ինչու ոչ, պարոն Գրիգորյան, եթե փաթեթով հակամարտությունը կարգավորվում է, համենայն դեպս այն ինչ կա հրապարակումներում ըստ արևմտյան տարբերակի, թեև Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է ճանաչվում, բայց մեխանիզմներ են ստեղծվում այնտեղ հայերի ապրելու համար, սա իրատեսական չէ։ Ոչ, ես դա իրատեսական չեմ համարում, ես չգիտեմ ինչ մեխանիզմների մասին է խոսքը, ես չեմ կարծում, որ Արցախի հայկական բնակչության անվտանգությունը կարող է այդ մեխանիզմներով ապահովվել, եւ այստեղ երկրորդ խնդիրը կա, հարցը այստեղ միայն այդ տարբերակների տարբերության մասին չի, այսինքն փաթեթով լուծելու կամ այդ փուլային տարբերակի, դրանց առավելությունների ու թերությունների, երկուսն էլ առավելություններ ու թերություններ ունեն իհարկե։ Հարցը այստեղ նաև միջնորդի ընտրության մասին է, եւ միջնորդի ընտրությունը ոչ թե միայն բանի հետ չի կապված, թե նրանք ինչ են առաջարկում, ում առաջարկածն է ավելի նախընտրելի կամ ավելի պակաս դժվարամարս։ Հարցը այստեղ այն է, որ սա մի կոնտեքստ է, որտեղ բախվում են արևմուտքի Ռուսաստանի շահերը, եւ միջնորդի ընտրությունը նաեւ ստրատեգիական ուղղվածության, ստրատեգիական օրիենտացիայի ընտրության հարց է, որը կապված է որոշակի վտանգների հետ։ Եթե Հայաստանն այսօր նման ընտրություն կատարի, Հայաստանը կարող է հրավիրել Ռուսաստանի թշնամանքը, Եվ դա կարող է ունենալ շատ ծանր հետևանքներ Հայաստանի համար, եւ ես վստահ չեմ, որ նման ընտրության դեպքում եւ նման թշնամանքի ի հայտ գալու դեպքում մեզ բավարար աջակցություն եւ օգնություն կհատկացվի, գոնե Ուկրաինայի պարագան մեզ պիտի դաս լինի, որ նման ռիսկերի չգնանք, ընդ որում Ուկրաինան շատ ավելի մեծ ռեսուրսներով, շատ ավելի մեծ տարածքով, մեծ բնակչությամբ երկիր է, եւ այնտեղ նույնպես պետք է ասեմ, որ շահերը, նույն արևմուտքի շահերը շատ ավելի խորն են, քան Հայաստանում, հետեւաբար նման ռիսկի գնալը ես Հայաստանի համար համարում եմ ոչ խելամիտ։ Պարոն Գրիգորյան, դե Ուկրաինային զենք են տալիս, եւ եթե Եվրամիությունն է միջնորդը, Միացյալ Նահանգները, գերտերություններ, արդյոք նրանք Արցախահայերին կոտորացի են մատնելու, ասում են մեխանիզմներ կլինեն։
Նորից եմ ասում, այդ չգիտեմ ինչ են այդ մեխանիզմները, ոնց են պաշտպանելու, ումից են, այսինքն ով է խաղաղապահ են տեղակայելու այնտեղ, միջնորդական առաքելությունը, այսինքն ինչ է ենթադրում այդ միջնորդական առաքելությունը, եթե նման բան կա, եթե նման խոստումներ կան, եթե նման երաշխիքներ կան, այսինքն մենք ինչ-որ ինֆորմացիա պետք ունենանք, թե դա ինչից է բաղկացած, ինչ են պատրաստ անել Հայաստանի համար, այսինքն բոլոր հայտարարությունները, երբ նայում ենք, օրինակ Մակրոնի հայտարարությունը, Մակրոնի այդ վերջին շատ աղմկահարույց այդ հարցազրույցը, երբ որ նայում եմ, ես այնտեղից տպավորություն չստացա, որ նրանք պատրաստ են Հայաստանի եւ Արցախի համար ինչ-որ անվտանգության երաշխավորի դեր ստանձնել։ Այսինքն խոսքը ընդամենը գնում է ինչ-որ, չգիտեմ, դիտորդական առաքելություն ուղարկելու մասին, եթե այնտեղ էսկալացիա տեղի ունենա, եթե այնտեղ ինչ-որ իրադարձություններ տեղի ունենան հայ բնակչության դեմ, ես չգիտեմ, պատրաստ կլինի արդյոք նման առաքելությունը դեմն առնելու Արցախի հայության դեմ տեղի ունեցող նման ինչ-որ քայլերի։ Իսկապես ես վստահ չեմ նրանց շահագրգռությունն այդքան շատ է, որ նրանք պատրաստ են Ադրբեջանի հետ Հայաստանի եւ Արցախի համար, Հայաստանի եւ Արցախի պատճառով նման կոնֆրոնտացիայի գնալու։ Մենք մեզ պետք է մի պարզ հարց տանք, մենք ինչ արժեք ունենք Արևմուտքի համար, ինչ ստրատեգիական արժեք ունենք համեմատած Ադրբեջանի ու Թուրքիայի, եւ արդյոք այդ արժեքը այնպիսին է, որ նրանք պատրաստ են նմանատիպ լուրջ զողությունների զորք տրամադրելու, ինչ-որ անվտանգության երաշխիքներ ստանձնելու եւ այլն։ Հիմա այս ուշադրությունը, որ կա Հայաստանի նկատմամբ, դա մի ահագին մասով պայմանավորված է այն բանով, որ Հայաստանում խիստ դժգոհություններ կան Ռուսաստանի նկատմամբ, ասեմ, որ մասամբ, գոնե մասամբ այդ դժգոհությունները արդարացված են, բայց այսինքն այդ դժգոհությունների վրա, այսինքն այդ դժգոհությունները շահագործելու ինչ որ ես միտում եմ նկատում, Եվ եթե այդ դժգոհությունները իրականում ինչ-որ կոնֆրոնտացիայի վերածվեն Ռուսաստանի հետ, այո, Արևմուտքը նման շահագրգռություն ունի Հայաստանի կողքին կանգնելու, բայց պետք է մեզ հարց տանք, ինչ է նշանակում Հայաստանի կողքին կանգնել, ինչ է նշանակում Հայաստանին աջակցել։ Եվ եթե մարդիկ համարում են, որ Ուկրաինային հատկացված աջակցությունը Ուկրաինայի համար լավ հետևանքներ է ունեցել, որ դա իրականում, չգիտեմ, օգնել է Ուկրաինային, Ուկրաինայի ժողովրդին, ես չգիտեմ ինչ ասեմ, Ուկրաինայում այսօր տեղի ունեցողը կատարյալ աղետ է Ուկրաինայի համար եւ Ուկրաինացի ժողովրդի համար, եւ ես բոլորովին վստահել չեմ, որ դա վերջանալու է այնպես, ինչպես այդ պատերազմում Ռուսաստանի հակառակորդները պատկերացնում են։ Պարոն Գրիգորյան, իսկ հակառակ սցենարն էլ պակաս վտանգավոր չէ, եթե Արևմուտքը երեսթեքի Հայաստանից, թողնելով այն Ռուսաստանի պես որպես իզգոյ երկիր։ Դա շատ անցանկալի է, շատ խիստ անցանկալի է, եւ ես միշտ այն տեսակետին եմ եղել, որ Հայաստանը հնարավորինս լավ հարաբերություններ պետք է պահպանի բոլորի հետ, այդ թվում Արևմուտքի հետ, և եթե կարող է նման ընտրությունից խուսափել, Հայաստանը պետք է ամեն ինչ անի այդ ընտրությունից խուսափելու և բազմավեկտոր քաղաքականություն ունենալու համար։ Այդտեղ շատ մեծ ինչ-որ քաղաքագիտական գիտելիքներ էլ պետք չեն, դիվանագիտական փորձել պետք չի, դա շատ ակնհայտ բան է իմ կարծիքով։ Այստեղ խնդիրն այն է, որ Հայաստանը կարող է այդ հնարավորությունը չունենալ, եւ այս վերջին իրադարձությունների, Արևմուտքի ու Ռուսաստանի միջև հարաբերությունների սրման ամենաաղետալի հետևանքներից մեկը մեզ համար եւ ոչ միայն մեզ համար, ռեգիոնի շատ երկրների համար այն է, որ կարծես թե մենք աստիճանաբար ստիպված ենք լինում ավելի կոշտ ընտրություն կատարելու կողմերից մեկի օգտին, և հետևաբար պահպանել նման բալանսը գնալով դժվարանում է, բայց երբ որ պահը գա այդ կոշտ ընտրությունը կատարելու, ես կարծում եմ, որ պետք է շատ սառնասրտորեն կշերքի վրա դնել բոլոր ուրեմն դրական եւ բացասական կողմերը այս կամ այն ընտրության, եւ պետք է շատ զգույշ մոտենալ դրան։ Առաջին հերթին մենք պետք է մտահոգված լինենք Հայաստանի անվտանգությամբ, մնացած ամեն ինչը պետք է ստորադասված լինի այդ նպատակին։
Երեկվա հայտարարությունում, եթե կարելի ասել, պրոտոկոլային ձևակերպումն է կրկին, որ ձերմպայինք մնում ուժի կիրառումից կամ դրա սպառնալիքից։ Պարոն Գրիգորյան, բայց գետնի վրա այլ բան է, ադրբեջանական զինուժը Հայաստանի տարածքում է, ինչու Հայաստանի դաշնակից Ռուսաստանը սրա գնահատականը չի տալիս, այն դեպքում, երբ դա անում է ամբողջ աշխարհը, ավելին Ռուսաստանը ունի պարտավորություն դրա հետևանքները վերացնելու։ Շատ վատ է, որ չի տալիս գնահատական, ես ինքս համարում եմ, որ դա նույնիսկ մասամբ ինչ-որ առումով տարակուսելի է, այսինքն երբ 20 թվականին Ռուսաստանը չմիջամտեց պատերազմին, այն ժամանակ նրանք ունեին հստակ դիրքորոշում և արդարացում, որ իրենց դաշնակցային պարտավորությունները Հայաստանից դուրս տեղի ունեցող ռազմական գործողությունների վրա չեն տարածվում, դաշնակցային պարտավորությունները ենթադրում են ռազմական աջակցություն, եթե Հայաստանի տարածքի նկատմամբ ինչ-որ ոտնձգություն տեղի ունենա։ Հիմա այն, ինչ տեղի ունեցել սեպտեմբերին, հստակորեն տեղավորվում է այդ տրամաբանության մեջ, և Հայաստանն իրավունք ուներ նման աջակցություն ակնկալելու, ինչը չեղավ, ոչ միայն նման աջակցություն չեղավ, այլ դատապարտում չեղավ, հստակ դիրքորոշում չհայտվեց, և հարց է առաջանում, թե ինչը կարող է լինել սրա պատճառը։ Նախ խոսենք այն մասին, թե ինչու տեղի չունեցավ միջամտություն։ Միջամտություն գուցե տեղի չունեցավ, որովհետև Ռուսաստանը նորից զբաղված է Ուկրաինայում, և հերթական ինչ-որ անկայունության օջախ ստեղծելը կամ ինչ-որ երկրորդ ֆրոնտի հնարավոր ի հայտ գալը Ռուսաստանի համար հստակ է, որ շատ անցանկալի հեռանկար էր։ Եվ եթե նրանք չէին կարողանալու նման կոշտ ինչ-որ քայլ ձեռնարկել, հատկապես այն դեպքում, երբ նրանց պայմանագիրը Հայաստանի հետ և ՀԱՊԿ-ի շրջանակներում նրանց պարտավորությունները նման քայլեր ենթադրում էին, ինչ-որ հայտարարություններ անելը, դատապարտող հայտարարություններ անելը կարող է նաև նրանց ծիծաղելի վիճակի մեջ դնել, այսինքն Ռուսաստանի կողմից դատապարտող հայտարարությունը նույն բանը չէր, ինչ չգիտեմ, Եվրոպայի խորհրդի կամ Միացյալ Նահանգների կողմից, որովհետև Ռուսաստանը հստակ պարտավորություններ ուներ և դատապարտելը ենթադրելու էր ինչ-որ քայլեր անել, գուցե հենց դա էր պատճառը, որ նրանք չդատապարտեցին։ Ես կարծում եմ համենայն դեպս, որ սա շատ անհանգստացնող իրավիճակ է, և Ռուսաստանի նման պասիվությունը իսկապես հարցեր է առաջացնում, և մեր դժգոհությունները միանգամայն արդարացված են, մեր բողոքները միանգամայն արդարացված են, բայց ես այստեղ կուզեի մի բան ևս նշել։ Այսինքն կարելի է դաշնակցի հետ ունենալ տարաձայնություններ, սովորաբար դաշնակիցները ունենում են բազմաթիվ տարաձայնություններ, բանավեճեր, երբեմն շատ սուր բանավեճեր, բայց դաշնակցի հետ կոնֆլիկտի գնալուց առաջ պետք է մի հարց տալ ընդամենը։ Իսկ եթե արճակատման գնանք, մենք ունենք ալտերնատիվ դրան, թե ոչ, որն է այդ ալտերնատիվը և ինչ գին կարժենա դաշնակցի հետ ավելի մեծ արճակատման գնալը։ Սա նույնպես մեծ քաղաքագիտական գիտելիքներ չի պահանջում, բայց ցավոք սրտի Հայաստանում այս խոսակցությունը տեղի ունենում միշտ, այս ենթադրությունը կամ այս հարց, այս խնդիրը այդ կոնտեքստից դուրս է դիտարկվում, այսինքն որևէ հակամարտություն Ռուսաստանի հետ, որևէ քայլեր կամ որևէ խորհուրդ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները խզելու, ՀԱՊԿ-ից դուրս գալու վերաբերյալ, քանի որ մենք ունենք, նույնիսկ եթե այդ դժգոհությունները արդարացված են, չի կարելի այդ մասին խոսել առանց հարց տալու, թե այդ դեպքում ալտերնատիվները որոնք են, այլ ընտրանքները որոնք են, և դրա հետևանքը ինչը կարող է լինել։ Մեր վիճակի ողբերգականությունը հենց դրանում է, որ մենք շատ լավ, շատ հաճելի ու շատ ակնհայտորեն նախընտրելի այլ ընտրանքներ չունենք, ինչքան էլ որ դժգոհ լինենք մեր դաշնակցի վարքագծից, մեր դաշնակցային հարաբերություններից Ռուսաստանի հետ, դրա հետ պետք է զգուշվարվել։ Մի բան էլ ասեմ այստեղ, եթե չունենք այդ այլ ընտրանքը,
շատ ավելի ճիշտ կլինի։ Ես սա կարող եմ որպես նույնիսկ խորուրդ ձևակերպել մեր իշխանություններին, որ այդ դժգոհությունները ոչ թե արտահայտվեն հանրային ինչ-որ կրակոցներով, կրակոց ես իհարկե փոխաբերական իմաստով եմ ասում, դժգոհության կամ դատապարտման ինչ-որ հանրային վարքագծով, այլ դաշնակցի հետ հարաբերություններում ավելի լավ կլինի, ավելի ճիշտ կլինի նման բաները անել խորհրդապահական մակարդակով, առանց նման ակնհայտ կոնֆրոնտացիոն հայտարարությունների, սպառնալիքների, շանտաժի եւ այլն։ Շանտաժ կարելի է անել միայն այն դեպքում, երբ վստահ ես, որ քո ուրեմն քո սպառնալիքի չկատարման դեպքում կարող ես լուրջ գին պարտադրել շանտաժի օբյեկտին, եւ շանտաժի օբյեկտը քեզ չի կարող պատասխանել, ավելի մեծ գին քեզ պարտադրելով։ Այլ պարագայում շանտաժ անելու ուղղակի խելայեղություն է։ Եվ պարոն Գրիգորյան, արդյոք տեսնում եք նոր բախումների վտանգ կամ հավանականություն այն պատճառով, որ փաստորեն կողմերի դիրքորոշումները չեն մերձենում, այնինչ խոսվում էր մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի մասին, և որպես շարունակություն, այս իմաստով Ալմաաթայի հռչակագիրը թե Սոչիում, թե Պրահայում վկայակոչելը չի նշանակում արդյոք, որ գոնե 29,800 քառակուսի կիլոմետրի անձեռնմխելիությունը ապահովված է։ Նախ առաջին հարցի առաջին մասի վերաբերյալ, քանի դեռ խաղաղության պայմանագիր չկա, ուրեմն բախումների վտանգը միշտ առկա է, եւ դա ավելի սրվում է, այս խնդիրը ավելի սրվում է այն հանգամանքով, որ կա անկայունություն, ընդհանուր ռեգիոնալ անկայունություն կա, և խաղաղության պայմանագրի ստորագրումը, խաղաղության պայմանագրին գնալը նաև բարթանում է այդ հանգամանքով, այսինքն այդ միջնորդի ընտրությունը և տարբեր բևեռների նախանձախ ընտրությունը այս հարցում դերակատարություն ունենալու, այս պարագայում, քանի որ նրանք մրցակցային ֆորմատով են դա անում, այս պարագայում փաստորեն նպաստում է անկայունության աճին, և նաև ավելի բան է դարձնում այդ հեռանկարը, մշուշոտ է դարձնում հեռանկարը, որ մոտ ապագայում մենք կտեսնենք այդ խաղաղության պայմանագրի կնքումը, որտեղ քանի դեռ այդ տարբեր ֆորումները կան, այդ տարբեր ֆորմատները կան այդ բանակցությունների, դա գործը բարդացնելու է։ Ինչ վերաբերում է Ալմաաթայի ու Պրագայի հայտարարություններին կամ Ալմաաթայի այդ բանին, հղմանը 91 թե 2 թվականին է դա, ես կարծում եմ, որ դա, այսինքն Հայաստանի սոցիալիստական հանրապետության այդ սահմանները, որով Հայաստանն անկախացել է, դա ապահովելը հիմա, չգիտեմ, եթե դա համարում ենք մեծ ձեռք բերում, նշանակում է ահագին բարդացել է մեր վիճակը, որ նույնիսկ դա ենք ձեռք բերում համարում, ես դա առանձնապես մեծ ձեռք բերում չեմ համարում, բայց ցավոք նույնիսկ դա է վտանգված, և այստեղ կա իհարկե այդ միջանցքի խնդիրը, որի մասին մենք այսօր չխոսեցինք, բայց որը նույնպես այս էտապում բավականին կարևոր խնդիր է դարձել, և այստեղ էլ հստակություն չկա, թե ինչ է պահանջվում Հայաստանից, պահանջված արդյոք տարածքի ճանապարհ է, թե միջանցք, տարբեր կողմերը անընդհատ տարբեր իրար հակասող ինչ-որ հայտարարություններ են անում այդ կապակցությամբ։ Եթե նույնիսկ Հայաստանի սուվերենությունը վանչարվի, այսինքն եթե անեքսիայի չենթարկվի այդ տարածքը, ասենք միջանցքի գոյությունը, էքստրատերիտորիալ ինչ-որ միջանցքի գոյությունը իհարկե խնդիր է, և Հայաստանի սուվերենության սահմանափակում է, և դեֆակտո սահմանափակում է, և դա կատաստրոֆիկ բան կլինի Հայաստանի համար, հատկապես եթե դա նշանակի Հայաստանի ու Իրանի, այսինքն Հայաստանի ու Իրանի սահմանի վրա Հայաստանի վերահսկողության վերացում, դա շատ մեծ խնդիր է իհարկե, բայց նորից եմ ասում, այս հարցում նույնիսկ ադրբեջանցիները, այսինքն որոնք շատ հաճախ չէ, սովորաբար խոսում են միջանցքի մասին, էքստրատերիտորիալ իրավունքների մասին,
վերջերս Շահին Մուստաֆաևը, որը այդ բանակցությունները վարող գլխավոր անձանցից մեկն է, գլխավոր դերակատարներից մեկը, տարակուսանք էր հայտնել, թե ինչի մասին են խոսում հայերը, ոչ մի էքստրատերիտորիալ միջանցքի մասին խոսակցություն չկա, ընդամենը խոսքը տարանցիկ ճանապարհի մասին է, որի անվտանգության ապահովման երաշխիքների խնդիր կա եւ որի մասին հղում կա հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթում, որ դա ապահովելու է Ռուսաստանը։ Բայց Հայաստանի սուվերենության սահմանափակման մասին խոսք չա, հույս ունենանք, որ խոսքը հենց դրա մասին է, տարանցիկ ճանապարհի եւ ոչ էքստրատերիտորիալ միջանցքի, բայց եթե այդ հարցում համաձայնություն տեղի ունենա, ես կարծում եմ, որ մեծ մտավախություններ ունենալ, որ Հայաստանի այդ 29,800 քառակուսի կիլոմետրից ինչ-որ բաներ կպոկեն ապագայում տեղի չի ունենա։ Դա իհարկե ենթադրում է, որ շատ մեծ ինչ-որ դարակազմիկ աշխարհակաղակական փոփոխություններ եւ անկայունություն չի լինի նման այդ պարագայում ոչ մի բան կանխատեսել հնարավոր չի, բայց եթե նման մեծ փոփոխություններ տեղի չունենան, ես կարծում եմ, որ Հայաստանի ուրեմն այն տարածքով, որով Հայաստանն անկախացել է, դրա նկատմամբ մեծ ոտնձգություններ երևի տեղի չեն ունենա։ Կրկին շնորհակալ եմ մեր առաջարկը չմերժելու համար եւ հիշեցնեմ, որ զրուցում էինք քաղաքագետ Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր Արման Գրիգորյանի հետ։ Առաջինը ծանոթացեք հրատապ լուրեր